Ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների հունվար ամսին դեկտեմբեր ամսվա համեմատ նկատվել է 4.6% գնաճ առաջին անհրաժեշտության մթերքների շուկայում։ Թանկացելը հատկապես ցորենը, ալյուրը, կաթնամթերքը, թռչնամիսը և մի շարք այլ մթերքներ։ Թանկացումներ են նկատվում նաև հաջորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ 2018 թվականի հունվարին տավարի մսի արժեքը տատանվում էր 2580 դրամից մինչև 2800 դրամ։ Այժմ այն արժի 2980-ից 3100 դրամ, սակայն կոմիտեի տվյալներով դեկտեմբերից հունվար ընկած ժամանակ հատվածում այն նվազել է 3%-ով։ Կոնկրետ հացը, որ հաստատ թանգացել է, հավը մի փոքր թանգացել է, ընդհանուր տենց, որ նայում ես, տեսնում ես, որ 10-20 դրամի տարբերությամբ ամեն ինչն էլ համարյա բարձացել է։ Հացը տեսա, որ թանգացել է մի փոքր։ Օրինակ բրոկոլին բավականին մեծ արժեք ուներ, որը որ ժողովուրդը օգտագործում է ու շատ պիտանի է, բայց մսի գնի է հասը։ Տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողով ուսումնասիրություններ է արել ցորենի շուկայում։ Մեր մշտադիտարկումները ցույց են տվել, որ 2018 թվականի նոյեմբեր ամսից մինչև 2019 թվականի փետրվար ամիս ընկած ժամանակահատվածում ալյուրի գրեթե բոլոր տեսակները 1 կիլոգրամը թանկացել է 20 դրամով։ Հացահատիկի ուրեմն 53% ներմուծումները ապահովել է Alex Holding ընկերությունը, և 22%-ը ապահովել է Modus Grano-ում ընկերությունը։ 1 տոնայի համար 4400 ռուբլով ձեռբերման գինը բարձացել է։ Թանկացում հիմնականում նկատվում է լավաշի արտադրությունում, իսկ այն տնտեսվարողները, որոնք չեն թանկացրել հացի գինը, դա լրացրել են քաշի հաշվին։ Կտրող գնաճը հատկապես թռչնամսի շուկայում ընդամենը 2 ամիս առաջ թարմ հավը կարելի էր գնել 1 կիլոգրամը 1200-ից 1300 դրամով, իսկ հիմա այն տատանվում է 1470-ից 1600 դրամի սահմաններում։ Պաճառողները խոսում են պաճառների մասին։ Թռչնաֆաբրիկաներում հավերի քիչ լինելու պատճառով հիմա հա մի քիչ թանկ ենք ստանում, դրա համար գինն էլ բարձրացել է։ Եթե թռչնամսի թանկացման պատճառը տնտեսվարողներն են, ապա կաթնամթերք արտադրողներն ասում են, որ չեն թանկացրել, սակայն սուպերմարկետներում և խանութներում դրանց գինն աճել է 4%-ով։ Ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների, աշտարակ կաթ ընկերության կաթի գինը հուլիս ամսին աճել է 3.8%-ով 400 դրամից հասնելով 415 դրամի։ Հակառակ դրան կաթից պատրաստվող թթվասերի արժեքը նվազել է 5.5%-ով 280 դրամից նվազել մինչև 255 դրամ։ Իրազեկ և պաշտպանված սպառողը կնախագահ Բաբկեն Պիպոյանը խոսում է պատճառներից։ Շատ քիչ ընկերություններ կան, որոնք աշխատում են և անարատ կաթով, և կոշի կաթով։ Շատ քիչ են այդ ընկերությունները։ Գումարած դրան, այստեղ երկրորդ կարևորագույն գործոն կա, օրինակ թթվասերի հետ կապված։ Շատ լուրջ հարց կա նախորդ տարի, որովհետև միշտ որ կաթի յուղայնությունը բավարարում է համապատասխան յուղայնությամբ թթվասեր ստանալու համար, և թռչնամսի արտադրությունում բավականին աճ ունենք, բայց լիահույս եմ, որ կկարգավորվի։ Այս ամիսներին սպառողների եկամուտները չեն ավելացել, չի բարձրացել ոչ աշխատավարձները, ոչ էլ կենսաթոշակները, իսկ գնաճը գերազանցել է տարեկան կտրվածքով նորմալ համարվող 4%-ը։ Աննա Վետիսյան, Գրիգոր Անդրեասյան, Երկիրն Այսօր։